Վիլային իրականացրել է խոստումն ու պարգևատրել 2018 թվականի վերջին բաժանորդին։ Ընկերությունը հայտարարել էր, որ անակնկալ կմատուցի, երբ հատի 1 միլիոն բաժանորդ ունենալու շեմը։ Գլխավոր տնօրեն Անդրեյ Պյատախինը մրցանակը հանձնել է Վիլայնի սիմ-քարտ գնած վերջին բաժանորդին։ Для нас большая честь сегодня представить нашего миллионного мобильного. Այսօր Բիլայնի համար առանձնահատուկ օր է։ Ուրախ ենք հայտարարել, որ Հայաստանի ավելի քան 1 միլիոն բնակիչ ընտրում է Բիլայնի բջջային կապի ծառայությունները։ Մենք էլ կշարունակենք անել հնարավորը, որ մեր ծառայություններն օր-օրի բարելավեն եւ դառնան ավելի պարզ, հարմար ու շահավետ։ Հաջողակ բաժանորդը Բիլայնից նվեր ստացավ iPhone XR սմարթֆոն։ Ստացեցի կարտակը կամ չգիտեմ նման ինչ-որ բան։ Դες բարձվեց իրականեր։ Շնորհակալություն եմ այտնում բոլորին։ Վիլայնի տնօրենը ներկայացրեց ընկերության նոր ձեռքբերումները։ Բջջային կապի եռամսի ակտիվ բազան վերջին 10 տարվա ընթացքում կրկնապատկվել է, իսկ սմարթֆոն օգտագործողների թիվը նախորդ տարում կազմել է ավելի քան 60%։ Ավետիս Հարությունյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։